Ողջույն, ողջույն, ձեզ հետ կգին ես եմ Վարդուհի Հարությունյանս, և իմ տան անդամներից երկու փոքրիկ մարդուկներ, մեր Թաթիկով Արեգ, ուսումս քիչ հետո կմիանալ, մենք այսօր հավաքվել ենք Աղավերանում, Կրիստալ հյուրանոցում քննարկելու մեր հետագա այս ամեն ինքն է կազմակերպել, դեպի տնորեն Իրինա Անդրեևան և մեզ մի փոքր հա հուշել է, որ մենք հետաքրքիր ամակերպես, որ հետևենք մեր էջին և ինքներդ կմասնակցեք մեր հետաքրքիր այդ անակնկալներին, դե տեսեք մեր համարը շատ հանգիստ, կարողն շատ հանգիստ պլանավորել մեր հետագա աշխատանքները, այստեղ Եվ գեղեցիկ տեսարաններ կան, և ընդեղ շինարարություն է տեղ ունենում, օդը շատ մաքուր է, հանակը իր հերթին տրամադրելու եմ ես մեր հետագա անելիքները պլանավորելու։ Հիմա տեսնենք մեզ ինչ անակն կալ են մատուցել մեր տնորենները, ոյ, ապացույի շոր էր, հա, բմբուն, ինչպես հասկացա, մենք հացուտելուց հետո պիտի հակնենք այս շորերը, լավ, ահա, նույնը, դե ինչպես հասկացանք կապի տնորայրինը, կարինը իմը, քիչ հետո կներկայացնեմ ձեզ նաև մեր հակինը շորերը։ Но быть счастливым так просто споверли.